Ջանի Բեկյանը ոչ միայն իմ դեմ ադրությունների մեջ է խաղացել, ինձ հետ կապված, այլ նաև առաջին մարդկանցից մեկն է եղել, երբ ես Սունդուկյանի թատրոնում առաջին դերս խաղացի, ձեռքս բռնած ինձ բեմի վրա օգնում էր, որպեսզի չկործնեմ ինձ, որպեսզի հուզմունքը ինձ չխանգարի, որովհետև ներմուծվել էի և առանց փորձի էի խաղում այդ դերը, դա հազվագյուտ բան է, երբ կոլեգաները այդպիսի վերաբերմունք են ցույց տալիս միմյանց նկատմամբ, Գարին Ջանի Բեկյանը իր ակունքներից եկած արտիստ էր, իր ամեն բանով, հայրիկից ժառանգած իր տաղանդով և նվիրումով դեպի հայրենիքը, դեպի մարդարարածը և դեպի թատրոնը, որը սիրում էր անվերապահորեն։ Սա շատ մեծ կորուստ է մեր թատրոնի, մեր մշակույթի, ինչու՞ չէ նաև Երևան քաղաքի համար, որի մի կարևոր մասնիկներից մեկը Գարեն Ջանի Բեկյանն էր, իմ շատ սիրելի ընկերը, արտիստը, հրաշալի մարդը։ Ձեզ հեշտ էր աշխատել իր հետ։ Գարեն Ջանի Բեկյանը ասում էր, որ ես միակ ռեժիսորն եմ, որի հետ միջև վերջ չի կռվել։ Դա այդպես կատակում էր, լավ դերասանի հետ հեշտ չի աշխատել, բայց դժվար է չի։ Եվ հեշտ էր, և դժվար, որովհետև ինքը շատ խորքային, շատ էմոցիոնալ, շատ բիոլոգիական ճշմարտությամբ ստեղծագործող արտիստ էր, Աստված հոգին լուսավորի։ Քաղաքի մասնիկն էր, իր լեցուն կերպարով, կյանքով, իր ստեղծագործական շատ ակտիվ կան կյանքում, որովհետև ես կարծում եմ, որ և թատրոնում, և կինոյում ինքը թողեց իր հետքը, բայց միևնույն ժամանակ հիշեցի իմ զրույցներից մեկը, երբ ես իրեն հարցրեցի, թե արդյոք ինչն էր իր համար ամենահարազատը կինոյի ոլորտում, թե թատերական, ինքը ասեց, որ երևի թե ինձ համար առանձնահատուկ նշանակություն ուներ այն ֆիլմը, որտեղ ես մայրիկի հետ առաջին անգամ նկարահանվեցի Արշալույսից հետո, Մայրամուտից հետո ֆիլմը, որտեղ որ իհարկե շատ պատասխանատու էր այդ ֆիլմի հզոր կերպարի Գուրգեն Ջանի Բեկյանի կողքին հանդես գալ, և ոչ միայն որպես երիտասարդ դերասան, այլ իր որդի, այսինքն պետք էր կայանալ, ինքնադրսևորվել, երևի իր կյանքի ամենակարևոր քնություններից մեկն էր, որը կարծում եմ, որ ինքը փայլում անցավ, և հետագայում ինքը կարողացավ ստեղծել կերպարներ, որոնք բոլորիս աչքի առջև են, և հեռուստաթատրոններում, և տարբեր թատրոնների բեմերում, այսինքն Պետրոս Ադամյանի թատրոն Գյումրիի, Սուրբ Սարգսյանի թատրոնը հիմնադրվելիս ստեղծան առաջին դերասաններից էր, Սունդուկյանի թատրոնը իհարկե մայր թատրոնն էր, որտեղ բազմաթիվ դերակատարումներ իր հետ կթողնեն այն հանդիսատեսների հուշերում, որոնք որ բազմաթիվ անգամ ականատես են եղել իր փայլում խաղը։